իրավիճակը, այս լարվածությունը, էլի, ոնց եք դուք գնահատում, ամեն բառից հետո սենց ՊՊՑ-ին կանչել, սենց դուրս հանել, դուրս հրավիրել, էս ի՞նչ է։ Նայեք, առաջ օրվանից ինչ Ռուբինյան, Կոնջորյան, Վահագն Ալեքսանյանը տրվել են նախագահում են նիստերը, իրենք իրականացնում են իրավունքի չարաշահում։ Ես ինքս քանի անգամ դրա մասին բարձրաձայնել եմ, չէ՞, իմ ելույթում էլ եմ մի անգամ ասել, որ նախագահողը իրավունք ունի եւ մեկնաբանություն անի, եւ արտահերթ հարց տա, եւ արտահերթ ելույթի իրավունք ունենա։ Դա իր իրավունքներն են, բայց այդ իրավունքից յուրաքանչյուր սուբյեկտի բարեխիղճ, այսինքն իրանց խնդիրը նիստի բնականոն ընթացքը ապահովելն է, այսինքն նիստը լրացուցիչ մեկնաբանություն պիտի անի, եթե դրա կարիքը կա նիստի բնականոն ընթացքի տեսանկյունից, այլ ոչ թե իր կարծիքը մեզ բոլորիս մի անգամ ավել ասելու հնարավորության համար, հասկանում եք։ Իրենք իրականացնում են իրավունքի չարաշահում, ինչն էլ որ արդարացի բոլոր պատգամավորների դժգոհության առաջ է, այսինքն եթե իրենք բարեխիղճ գտնվեն իրավունքի իրացման հարցում, նման խնդիր չի առաջանա, այդքան բան։ Անվտանգության աշխատակիցները հանեցին, թե Ոչ, ոչ, պարոն Ղազենյանը ինքը ասաց հանգիստ թողեք, ինքը մտան ներս, մտան ներս, են էլ, այ, ախ, էլ այդ, այո, էլ մի հատ էլ ուշադրություն դարձրեք, էլի։ Հասցրեցին։ Ես դե որ գալիս եմ, ոնց որ կազարմա գամ։ Ես աշխարհում գիտեք քանի երկրի խորհրդարանում եմ եղել։ Եւ որպես պաշտոնյա, եւ որպես զբոսաշրջիկ, այսինքն Բունդեսթագ մարդիկ գնում են որպես զբոսաշրջիկ։ Բունդեսթագում զինվորական չկա։ Կարգ գոյություն ունի, որ պետական պահպանության ծառայության աշխատակիցները շենքի ներսում ծառայությունը պիտի իրականացնեն քաղաքացիական զիլը նայեք, տեսեք, տարածքում որտեղ թվում ես խմբերով զինվոր, այդպես բան ասեք, դրա կարիքը որտեղ կա, ումից են պաշտպան, քանի տեղ են շենքը ստուգում, դալիճ մտնելու, այսինքն, այս պարլամենտը այսի խոսալու տեղ ա, ոնց որ կազարմա լինի։